Երբեք չբաժանվես քո ամուսնուց, որովհետև Աստված ասում է, ինչ որ ես միացրեցի, թող մարդը չբաժանի։ Եթե Աստծո կամքի մեջ լինի քո բաժանվելը, Աստված չէր ստեղծի Եվային եւ կողակից չէր դնի Ադամին։ Գիտես, լինում են դժվարություններ մեր կյանքում, մեր ամուսնական կյանքում, վայ ամուսինս կնամոլա, վայ աղջիկների անայում, վայ խաղամոլա, վայ խմումա, ես էլ չեմ դիմանում։ Սիրելիս, Աստված քո ուժերից մեծ փորձություն քեզ չի տա։ Դու այնքան ուժեղ էակ ես, սիրելի կին, որ Աստված քեզ դնում է կողակից այն մեկին, ում պետքա պայքարի միջոցով բարձրացնես։ Գիտես, բայց ամենասկզբում, միջև քո բարձրացնելը, քո կյանքում պետքա դնես Աստծուն, որովհետև Աստվածաշնչում ծննդոցի հենց առաջի համարում գրված է. սկզբում Աստված է։ Այսինքն, սկզբում Աստված է, նոր հետո ստեղծվեց ծառ ու ծաղիկը, երկինքը, արևը, լուսինը, հետո ստեղծվեց այդ ամեն ինչը, բայց ամեն ինչից առաջ սկզբում Աստված։ Թող մեր կյանքում, քո կյանքում սկզբում Աստված լինի։ Երբ որ քո կյանքում Աստված եղավ, քո ընտանիքում հաջողություն կլինի, քո մարդը կբժշկվի, քո մարդը, քո ամուսինը չի խաղամոլությամբ տարվի, թմրամոլություն անի, աղոթի, ամենաուժեղ զենքը, որ դու կարող ես փրկել քո ընտանիքը, դա աղոթքն է, աղոթի, առանձնացի քո սենյակում ասա, Տեր, ես միայնակ չեմ կարող, արի ու դու գործիր իմ ընտանիքում, դու ես միացրել ինձ, ես երդվում եմ տվել քո տաճարի մեջ, որ միասին եմ լինելու մինչև մահը բաժանի մեզ, խոսք եմ տվել, հիմա խնդրում եմ, որ դու էլ գործես իմ ընտանիքում, որովհետև քո կամքի մեջ չի իմ բաժանումը։ Հակառակորդի ամենահաճույք բանը գիտեք որն է, ընտանիքներ քանդելն է։ Սիրելիս, աղոթիր քո ամուսնու համար, ինչ իրավիճակում էլ ուզում ա լինի, աղոթքով կանգնիր քո ամուսնու թիկունքին։ Այն ինչը որ կա, այն ինչը որ քո սիրտը տանջում է, տուր Տիրոջը, ասում է բոլոր բեռնավորվածներ, եկեք ինձ մոտ։ Նա առաջի մարգարեական խոսքը, որ եղել է Ծննդոց գրքում, երբ որ Եվան արգելված պտուղը կերավ, օձը գայթակղեց արգելված պտուղը կերավ, Աստված թշնամություն դրեց օձի եւ կնոջ միջև, ասում ես թշնամություն եմ դնում քո եւ կնոջ միջև, քո սերնդի եւ նրա սերնդի միջև, նա քո գլուխը կջախջախի, սիրելի կանայք, մենք իշխանություն ունենք օձի գլուխը մեր ընտանիքից ջախջախելու, հեռացնելու, ամենաուժեղ զենքը աղոթքն է, աղոթիր քո ամուսնու համար, գտիր մարդիկ, ովքեր կաղոթեն քո ընտանիքի համար, բայց ամենակարևոր բանը, որ դու պետք է անես, դա քո ծածուկ անկյունում աղոթելն է քո ամուսնու համար։ Հանկարծ ու հանկարծ չասես, դե Աստված ինչ պիտի անի։ Լսիր, սիրելիս, Աստված ամենակարող Աստված է։ Եթե Աստված ոչինչ չաներ, դու չէիր ծնվի։ Այս ամեն ինչը չէր լինի, այս գեղեցկությունը, ծառ ու ծաղիկը, սարերը, երկինքը, արևը, լուսինը, ոչինչ չէր լինի, որովհետև Ծննդոցում գրված է, սկզբում Աստված է, հետո նոր ամեն բան ստեղծվեց։ Դրա համար հույսը դիր Տիրոջ վրա, որովհետև Տերը ամենակարող է եւ բոլոր քո խնդիրներից ավելի մեծ է։ Ուղղակի մեր խնդիրները երբեմն մեր աչքին թվում է մեծ եւ անլուծելի, բայց ասեմ, Աստված երբ որ գալիս է մեր կյանք, չլուծված հարցեր չեն լինում, ամեն բան լուծվում է Հիսուս Քրիստոսի անունով։